Ես Մանուկյան Միքայելն, հիվանդանոցի գործադիրներն եմ, Արմեն Ռաֆայելիչ Արությունյան, Հովանեսյան, Միկրովիրաբուժության բաժանմունքի վարիչն եմ և Մանուկյան Արությունը ռեանիմացիայի և վերակենդանացման բաժանմունքի ղեկավար։ Երևանի բժշկական կենտրոն ժամը 1-ին ընդունվել է 3 հիվանդ, 3 վիրավոր, որից 1-ը ոստիկանության աշխատող է եղել, ունի ազդրի սրունքի հրազենային տնասված, իր կատարվել է համապատասխան միջամտություններ, իր վիճակը գնահատում ենք կայուն, հիվանդը գտնվում է հիվանդասում։ Եվ նաև ընդունվել են 2 վիրավոր, Պարել Մանուկյանը և Արամ Մանուկյանը, որոնք անմիջապես համապատասխան միջոցառումներից հետո տեղափոխվել են վիրահատարան և կատարվել են վիրահատություններ, վիրահատությունների մասին կասին Արմեն Ռաֆայելիչ։ Պարել Մանուկյանը ընդունվել է զույգ ազդրերի հրազենային թափածակող վնասվածքով, ձախ աչ ազդրոս գրի բազան բեկոր կոտրվածքով, կատարել է վերքիրաշնեի վիրաբուժական մշակում և հիվանդը տեղափոխվել է և ոսկրի օսթեոսինթեզ, որից հետո հիվանդը տեղափոխվել է ոսկրի ֆիքսացիա, կոտրվածքի ֆիքսացիա, որից հետո տեղափոխվել է վերակենդանացման վարժանը։ Եվ Արամ Մանուկյանը ընդունվել է ձախ ազդրի վերին երրորդականի թափածակող հրազենային վնասվածքով, նույնպես կատարվել է վերքերի առաջնային վիրաբուժական մշակում, ոսկրերի ֆիքսացիա և տեղափոխվել նույնպես վերակենդանացման բաժանմունք։ Պավլիկ Մանուկյանի և որդու վիճակը ինչպես է դնալ։ Վերակենդանացման բաժանը բարի չերևի կպատասխանի հարցին։ Այս պահին 2 Արություն Մանգոյան, վերակենդանացման և ինտենսիվ թերապիայի բաժանմունքի ղեկավար։ Այս պահին 2 տուժածի վիճակն է գնահատվում իբրև ծանր, սակայն կայուն և վերահսկելի, 2-ը գտնվում են արհեստական շնչառության պայմաններում, մենք կատարում ենք ցավազրկողների ներարկումներ, քնաբերների, որպեսի կայուն իրենք առնվազն մինչև առավոտ լինեն հանգիստ վիճակում։ Այս պահին հեն հիմնական վտանգները, որոնք կան, այդ դրանց դեմ ուղված միջոցառումներ է կատարվում։ Երեքից ամենածանրում վիճակը ոստիկանի վիճակը կարելի է գնահատել իբրև միջին ծանրության, 2 մնացած տուժածները ծանր են գնահատվում։ Համատականներն են ճշգրիտ անցկացնել, ինձ թվում է ճիշտ չէ, 2-ն էլ ծանր են։ Իսկ 2 վիրավորն է հաստատում են հիմա, որ վաղը դրա մասին խոսել է, բայց Պավել Մանուկյանը և Պավլիկ Մանուկյանն ու իր որդին հետագայում վաղը հաշմանդամության խնդիր ունենան կամ իսկապես վաղ է խոսալ, որտեղ մենք սուր շրջանում ենք գտնվում անմիջական վնասված կստանալուց և վիրահատական միջամտությունից հետո, ինձ թվում է պետք է համբերել առնվազն 48-ից 72 ժամ, որպեսի փոքր ավելի ճշգրիտ կանխատեսումներ անենք։ Ամենայն դեպս բոլոր միջոցառումները հիմա տվյալ պահին կատարվում են և շարունակվում են կատարել և մենք աշխատում ենք հիվանդների վրա և հիմա մեզ կներեք, մենք շտապում ենք գնանք։ Վիրահատությունը 2 ժամատեր է։ Ոստիկանությունը հաղորդում է, որ ևս 2 վիրավոր կատուք տեղեկություն ունեք հաջողվել է մենաստում։ Ոչ, մենք ունենք 3 վիրավոր այս պահին։ Հաջողություն։ Այսօր կամ վաղը իրենք դուրս կգրվեն, կտեղափոխվեն։ Ես այսօր պատասխանել եմ ձեզ այն հարցերին, որոնք որ այսօր է պետք պատասխանել։ Այո։ Պավել Մանուկյանը ելի որդին ինչ տեսակի վիրավորում են ստացել։ Հրազենային վիրավորում են։ Կներեք, որ ասացիք, այո, կյանքին վտանգ է սպառվում, դա նկատի ունեիք Պավելին, թե նրա որդին։ Ես նկատի ունեմ, երբ որ հիվանդը գտնվում է վերակենդանացման բաժանմունքում և մենք գնահատում ենք իրավիճակը ծանր, բայց կայուն, իր կյանքին վտանգ է սպառնում, բայց ծանրությունը դրանով է պայմանավորված, բայց մենք ամեն միջոցառումներն ենք անում, որպեսի այդ վտանգները նվազեցնենք և հիմա մենք պետք է գնանք ընդեղ և շարունակենք աշխատել։ Երեքն էլ մենք ամենի ճանաչում ենք։